2022 թվականի փետրվարի 24-ին Ուկրաինայի դեմ պատերազմը սկսելուց հետո Ռուսաստանը իդեմս իր նախագահ Վլադիմիր Պուտինի հայտնվեց միջազգային մեկուսացման մեջ։ Ռուսաստանը ոչ միայն դուրս մնաց եվրոպական խորհրդից եւ այլ եվրոպական կառույցներից, այլև էապես նվազեց այն երկրների շրջանակը, որոնք պատրաստ են որևէ համագործակցություն ունենալ Ռուսաստանի հետ։ Խոսքը առաջին հերթին զարգացած երկրների մասին է։ Միջազգային հանրության հետ լարված հարաբերությունների պատճառով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը արդեն 2 տարի է ինչ չի մասնակցում 20-ի խմբի կամ ինչպես ասում են մեծ 20-յակի հանդիպումներին աշխարհի հզորագույն երկրների առաջնորդների հետ միասին։ Որպես առավելապես արևմտյան երկրների կողմից առաջնորդվող հարթակների այլ ընտրանք, Ռուսաստանը նախաձեռնել էր BRICS-ի հարթակը։ BRICS-ը կարևոր իմիջային նշանակություն ուներ Ռուսաստանի համար, քանի որ դրա միջոցով Ռուսաստանը ցույց էր տալիս իր մեծ հեղինակությունը եւ իր նախաձեռնությամբ այլ մեծ երկրների համախմբելու կարողությունը։ Սակայն 2023 թվականին միջազգային քրեական դատարանի Պուտինին ձերբակալելու որոշման պատճառով Պուտինը չկարողացավ մասնակցել BRICS-ի հերթական գագաթնաժողովին, որը տեղի էր ունենում Հարավաֆրիկյան Հանրապետությունում, քանի որ աֆրիկական կողմը չէր աշխավորեց, որ չի ձերբակալի Ռուսաստանի Դաշնության նախագահին։ Միջազգային մեկուսացման պայմաններում Ռուսաստանը հաջողությամբ զարգացնում է հարաբերությունները այլ բռնապետական ու հետամնաց ռեժիմների հետ, մասնավորապես Հյուսիսային Կորեայի, Հարավային Սուդանի եւ այլ երկրների։ Բացառություն են Թուրքիան, Չինաստանն ու Հնդկաստանը, որոնք սակայն որևէ կերպ չաջակցելով Ռուսաստանին Ուկրաինայի դեմ պատերազմում կարողանում են իրենց համար շահավետ առևտրային պայմանավորվածություններ ձեռք բերել, օգտագործելով Մոսկվայի խիստ թուլացած դերը։ Ուկրաինական պատերազմի հարցում համերաշխություն եւ հավատարմություն Ռուսաստանը չի գտնում նույնիսկ հենց իր նախաձեռնած հետխորհրդային երկրների մասնակցությամբ կազմակերպություններում։ ԵԱՏՄ-ում եւ ՀԱՊԿ-ում Ռուսաստանից հետո հաջորդ ամենամեծ դերակատարի Ղազախստանի նախագահը պատերազմի առաջին տարում միանշանակորեն հայտարարել էր, որ չի ճանաչում Ուկրաինայի տարածքում ստեղծված պրոռուսական հանրապետությունները։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների ապաշնոր ու անփառունակ գործունեությունից հետո էլ, երբ հայաթափվեց Արցախը, սրվեցին նաև հայ-ռուսական հարաբերությունները։ Այնինչ Հայաստանը ավանդաբար Ռուսաստանի ամենահավատարիմ դաշնակիցն էր։ Փաստորեն, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ագրեսիվ եւ ծավալապաշտական քաղաքականության հետևանքով Ռուսաստանը գտնվում է գրեթե լիակատար միջազգային մեկուսացման մեջ, եւ դրա վաղեմի դաշնակիցները սկսում են բացահայտ կերպով քայլեր ձեռնարկել իր դեմ։ Այսպիսով, Ռուսաստանն այլևս չունի իր վաղեմի ազդեցությունն աշխարհում, եւ այժմ ոչ թե այլ երկրներն են կախման մեջ Ռուսաստանից, այլ ավելի շուտ հակառակը՝ Ռուսաստանն է դառնում կախված այլ երկրներից, օրինակ Չինաստանից, Հնդկաստանից եւ Թուրքիայից։